Եթերում տեսլականն է ողջույն։ Այսօրվա իմ հյուրը քրիստոնեա դեմոկրատական կուսակցության ղեկավար քաղաքագետ Լևոն Շիրինյանն է։ Բարև ձեզ, պարոն Շիրինյան։ Բարև։ Գիտենք, որ մասնակցելու եք առաջիկա ընտրություններին, կխնդրեի մանրամասնել ինչ ձևաչափով եք մասնակցելու և ինչպիսի գնահատական կտաք մեր իրավիճակին, մեր օրերին այսօրվա։ Բառացիորեն առաջին երևի օրերի մասին մեր պետականությունը, ուրեմն ծանրագույն փորձության ժողովրդի միասին ժամանակաշրջանը ապրում, ուրեմն երևի կարիք չկա ասելու, որ պատերազմից նորենք պարտված դուրս եկել, արդյունք է դա 30-40 տարվա, և հայտնվել ենք մի վիճակում, երբ տարածաշրջանը շատ փոթորկոտ է, խառնակ է, գերտերությունների շագրգռության օբյեկտ է տարածաշրջանը, բայց վատն այն է, որ այնպիսի գերտերություններ, ինչպիսիք են ասենք, ասենք այդպես Ռուսաստան, տարածաշրջանային, ուրեմն Թուրքիա, Իրան, Չինաստան, բայց վատն այն է, որ Միացյալ Նահանգների ուրեմն ներկայությունը շատ նվազագույն է, այստեղ շատ դժվար է բալանս պահելը։ Ուզում եմ ասել, այս վիճակում է, բայց կա այն ինչ որ կա, հուսանք որ լավ կլինի, կասեմ դրա մասին, և հիմա մենք որոշեցինք կուսակցություն, ինքը Հայաստանի քրիստոնեա ժողովրդավարական կուսակցությունը հեղափոխության ծնունդ է, ես երբևէ քաղաքականության մեջ լինելու ցանկություն չեմ ունեցել, բայց հեղափոխության ընթացքը, ապահանջմունքը, ակտիվությունը, որ ինքնաբուխ նաև ինչ-որ ձևով մենք քաղաքագետներով, մենակ ես չէ, ներգրավվեցինք, իմ շուրջն էին հավաքված, և հետո մարդիկ շատ-շատ Հայաստանում, Հայաստանից դուրս այդ գաղափարներն ընկալելի դարան, և ամենք որոշեցինք օգնենք հեղափոխությանը, մասնավորապես որպեսի վարչապետը, որ հեղափոխության առաջնորդ էր, կարողանա քաղաքականություն վարել, որտեղ մենք այստեղ մի բան էինք տեսնում, գաղափարախոսության պակաս էինք տեսնում, քաղաքական պլատֆորմի պակաս էինք տեսնում, տնտեսական հայեցակարգի, և այդպես է, մենք քանի որ գիտելիքներ ունեինք, հետ ուղղությամբ տարբեր հետազոտական աշխատանքներ էինք այլ, որպես ակադեմիական, վերածեցինք քաղաքական կուսակցություն ստեղծելու պահանջարկի բավարարմանը, և ստեղծեցինք քրիստոնեա ժողովրդավարական կուսակցությունը, որը բառացիորեն շատ հետաքրքիր փիլիսոփայության վրա է, եմ շատ սիրել Արեգ, և մեր ժողովրդի հազարավոր տարիների պատմության սինթեզից է գալիս առաջագործություն, այն որ դրված Աստվածաշնչում Նոյը, առաջին խաղողի վազը, գինին և ջերմակ աղավնիները Նոյի վազ թողած, ես բոլոր Հայաստանն է, չէ, մարդկային ցե քաղաքացիական գենեզիսի շրջանն է ծակումնաբանության, մշակույթի վարան, այս փիլիսոփայությունը, դես քրիստոնեան փիլիսոփայում իսկական կրճում սպիտսով։ Գիտեմ, դուք ինձ դասավանդել եք։ Դասավանդել եմ, չէ, և այսինքն դա առիթ դարձավ, որ ես փիլիսոփայական հենքը մշակեմ, և առաջագործության փիլիսոփայություն առաջադրեցինք, մարդիկ ինձ հետ եղածները մեծ ոգևորությամբ, գիտչա մարդիկ են լուրջ էլի, այսպես ասած համախմբվեցին, և այստեղ գնաց, այսքան եթե չերկարացնեմ այսպես, քանի որ մենք, ես առնվազն 2000 թվականներից որոնում էի Հայաստանի զարգացման հնարավոր տարբերակները, միշտ այդպես լինում է, ժամանակին կանգնել էի պահպանողական, արժեհամակարգային և հեղափոխական մտածողության իմաստով, տեսակի վրա, որ մեր մշակույթ, մեր քաղաքացիություն էր հայկականը, քրիստոնեական որպես քաղաքացիություն մշակույթ եւ այլն, և այսպես ստացվեց, որ մենք ինքնաբուխ հետազոտական աշխատանքով գնացինք դեպի քրիստոնեա դեմոկրատական կուսակցությունների պլատֆորմ եվրոպական, դա նորմալ է, որովհետև կար, և ինձ համար հետո մոդելի իմաստով շատ բանտարավ, գուցե ժամանակի ձեզ էլ եմ ասել, են ժամանակ կուսակցության առումով չի եղել, բնական է, Գերմանիայի զարգացման, նրա անգման, ոչնչացման և քրիստոնեա դեմոկրատական միության շնորհիվ և մնացած այլ բաներով ոտի կանգնելը, մի խոսքով այս զուգահեռները, հետո երբ որ ես ուղով գնացի, տես աշխարհում
Այնպիսի պետություններ, փառահեղ, մշակութային պետություններ, հզորություն էլ չեմ ասում, Գերմանիա, Արևմտյանը, հետո Գերմանիա, Ավստրիա, հետո այդ գաղափարները փոխանցում Հարավային Կորեա, Կոնֆուցիական կարճան վերանաման բաներ եւ այլն։ Եվ հետո ինձ համար պարզ դարձավ, այդ բոլորը մենք ունենք։ Մենք ունենք եւ տարօրինակ է, որ մենք այդ ծառի, հա, մշակութային կարգավորման բնի վրա չենք նստում, ջուղերի վրա ենք եւ այլն։ Հսկով էս բոլորը հանգեցրեց այս կուսակցության առաջացմանը եւ հիմա պարզ է, որ այս ճգնաժամային վիճակում երևի գիտեք, որ իմ համախոհների թիվ շատ-շատ է, հիմա չգիտեմ ինչ կամ ձայն կտան, այլ հարց է, այդ պարտադրանքով որոշեցինք, մենք պրոֆեսիոնալ քաղաքագետներ ենք, որոշեցինք խորհրդանական ընտրության աջ կենտրոնի նիշը զբաղեցնելու, հայտ ներկայացնել և մասնակցել ընտրություններին որպես հեղափոխության աջակից ուժ, որպես առաջընթացի կազմակերպման, բայց այն բազային, այն փիլիսոփայական հենքի վրա, որ մեր են հազարավոր տարիների եւ այլ բան։ Այնուամենայնիվ գաղափարակից եք այսօրվա իշխանությանը։ Այնքանով, որքանով անշուշտ։ Ես դա շատ անգամ եմ հայտարարել սկզնական շրջանում, հիմա էլ կարող եմ կրկնել, իհարկե շատ ջուր է հոսել երկու տարվա մեջ։ Այնքանով, որքանով այդ իշխանությունը կմնա հեղափոխության իդեալների կրող, 10, 20, 30, 100 եւ այլն, բարձր որ անգում է ունեցել, այդքանով այդ չափով կլնենք իրենց հետ զուգահեռ, բայց ոչ կրկնող։ Իսկ եթե կհեռանան, կլնենք հակատիր։ Դրա համար ժամանակին մենք առաջադրեցինք այլընտրանքի քաղաքական կոնցեպցիան, որ կա այլընտրանք ենք։ Իրենք լիբերալներ, ազատականներ, լիբերտալիզմ, այլ ծայրահեղ, որը մենք չենք բաժանում, մենք օրդո կամ կարգու կանոնի չափավոր լիբերալներ, ազատականներ իրավական պետության շրջանակներում, պետության կարգավիճ ֆունկցիայի ընդգծված դերակատարությամբ եւ արժունաբերական գիտական Հայաստանի ստեղծման հեռանկարով, առաջագործության փիլիսոփայության հեռանկարի մեջ մենք իդեալ առաջադրեցինք, որ իրենք չունեն։ Այսինքն այնքանով, որքանով, եւ այդ իմաստով, քանի որ երկի հիմա ճգնաժամի ապրում, պարզ է, որ մենք անցյալի վերադարձը կարծում եմ դուք էլ չեք ուզի, անցյալը հեգելյան դիալեկտիկա իմաստով պետք է հաղթահարվի եւ առաջ շարժվի։ Հետևաբար կարծում եմ, որ հեղափոխության աջակիցների բանակը շատ է, տարբեր կուսակցություններ կարող են լինել, որոնցից մենք ենք։ Խոսեցիք պատերազմի, խոսեցիք պարտության մասին, այնինչ մեզանից խլեց պատերազմը, բոլորս գիտենք եւ ցավալի օրեր ենք ապրում։ Ինչ մեզ սովորեցրեց պատերազմը, ինչ դասեր պետք է քաղենք, այնինչ 6 ամսվա ընթացքում մենք չքաղեցինք, դեռ սխալ ճանապարհով ենք ընթանում։ Գիտեք ոնց, ինչ է պատերազմը, անխուսափելի էր, նայեցեք ժամանակը, դա այն շրջանն է, երբ Ամերիկայի Միացյալ Նահանգները խրվեցին ներ պետական, ներ հասարական հակասությունների մեջ, Բայդեն եւ Թրամփ, եւ Ամերիկան խրվեց իր պրոբլեմների մեջ, եւ այստեղ երկու հաչալուրջներ, Թուրքիա եւ Ռուսաստան, ապահը որսալով Ամերիկայի զբաղվածությունը եւ Եվրոպայի զբաղվածությունը, ուրեմն իրենց տաշնակցային հարաբերությունները շրջանակներում Արցախի հարցը այսպես լուծեցին, այնտեսքով ինչ որ կար։ Հիմա մենք կարող ենք դրանից խուսափել, թե չէ, խուսափել հնարավոր չէ, ասեցի դա, արևմուտքի անկման որոշակի շրջանի հետ էր կապված, բայց մենք կարող ենք հաջողություն ունենալ, թե չէ, մենք կարող ենք շատ ավելի քիչ կամ նվազագույն կորուստներով տարածքային, եւ նույնիսկ եթե կարող էլ դա չներ, եւ մարդկանց զոհերի եւ այլնի թվով շատ նվազագույնը ունենա։ Այսինքն քիչ տարածքներ կորցնեինք, քիչ զոհեր ունենայինք, նույնիսկ եթե կռվեինք, եթե մենք չլնեինք Ղոլամը հյուսիսի, Ղոլամը, ես վստահ եմ, որ գեներալը մի մաս հրաման է կատարել, որտեղ այդ ուրեմն դավաճանական հրամանի մասին է խոսքը։ Դավաճանություն բառը չասենք, բայց ասեմ ինչի համար։ Գուցե դավաճանություն, ուրիշի շահի ռեալիզացման, այստեղ ռեալիզացվել է Մոսկվայի շահը,
Ուրեմն Մոսկվայի բանաձևը հիշում եք, ուրեմն պատերազմի երկրորդ օրը Լավրովը հայտարարեց, ասաց երկու պելյուսին կպետք է իրականանա։ Երկու պելյուսին, այսինքն բացի լղիմը, մնացածը պետք է վերադարձվի։ Ես դա դիտեցի հրաման, որ իջեցվեց, եւ դուք գիտեք, որ ջրականում Ջաբրայելում սպանդ է եղավ, ում հետ որ խոսել եմ, զինվորականներ նկատի ունեմ, միշտ հարցրել եմ հետեւյալը։ Ես ռազմավարությամբ շատ վաղուց եմ հետաքրքրված էլ, նաև ռազմական իմաստով։ Ասել եմ հայկական բանակը, Հայաստանի գլխավոր շտաբ ինչ օպերացիա իրականացրել էս ուրեմն 44 օրվա ընթացքում, ոչ մեկը բանական պատասխան չի տալիս։ Ուսում եմ ինչ օպերացիա, հակարձակման, հարձակման, շրջափակման, ինչ օպերացիա իրականացրել, բացի քաոսը, ինչ է եղել, վերևի մասին է խոսքը։ Բացի Սամվել Բաբայանը, գեներալ, որը լավագույն եղածի մեջ վերլուծությունն է տվել իրական եղած պատկերի, ես բանական ոչինչ չեմ լսել ես հացթուղ գեներալներից, ուսադիրներով կոշկակար գեներալներից եւ այլն, որը մեկը ոչինչ չի բացատրում եւ այսպես, եւ հետո այդ աղմուկն էլ գլխավոր շտաբ եւ այն սարքվեց, չէ՞, այդ որոշ եղելու համար էր։ Ես ենթադրում եմ, որ հրաման են կատարել, որովհետև ես կարծում եմ, որ պետք է հետաքնչուն լինի, Հայաստանի բանակը պետք է օտարազդեցությունից ազատվի, որովհետև առավելագույն զոհ տվեցին, բայց արդյունքը եղավ նվազագույն։ Ինչու՞ չի ստանձնում այդ կարևոր պատասխանատվությունը երկրի իշխանությունը։ Դժվարանում եմ ասել, բայց քաղաքագիտորեն բացատրելի է։ Ձեր ասածից կարելի է հետևությունը անել, որ իշխանությունը անզոր է։ Իշխանությունը թույլ է Հայաստանի։ Անզոր է, որ տիրապետի սեփական երկրի բանակը։ Նաև այդպես կա, որտեղ քաղաքական ղեկավարությունը արել է այն, ինչ պարտավոր էր անել, հրամանը տվել է, պատրաստվել է։ Լավ, այս ամենից հետո ինչ հետևություններ պետք է անեինք, չենք արել, ըստ ձեզ, խնդրեմ ձեր դիտարկումները, բայց շահունակում է իշխանությունը տանել երկիրը սխալ ճանապարհով։ Ինչու է սխալ տալը։ Հիմա ասեմ իմ պատկերացումները։ Ուրեմն երկիրը մաֆիոզ է, երբ որ ես գողապետության լսած կլնեք կոնցեպցիան առաջադրել, ձեր ժամանակ եղել լուտոկրատական իշխանություն կամ ստվերի պետությունը, դիպ ստեյթը եւ այլն, ինչ որ կա, պարզվեց, որ հայկական այդ լուտոկրատական իշխան շատ կարծր է, արդյունաբերական չի, վաշխառուական է, որի շահերը սպասարկում են դրսում, ինքը սպասարկում է դրսում եւ այլն, դա Ռուսաստանը չի։ Ուրեմն այդ իշխանությունը շատ կարծրացած եւ այլ մի բան էր, հետո բանակի վիճակը տեսանք, որ մենք օրինակ անցավ, միակ բանը, որ պատրանք եմ ունեցել, բանակի վիճակն է եղել։ Ես ամեն տարի գրեթե գնացել եմ Արցախ, մարդիկ են գնացել, տեսել ենք եւ այլն, բանակը, բանակի վիճակը։ Այո, հա, 30 տարի մենք խոսում ենք, ասում ենք տարածաշրջանի ամենամարդունակ բանակն է, պարզվեց որ դավաճանական բանակ է։ Բանակը դավաճան, չեմ ուզում ասել։ Օտարի շահի, ձեր խոսքում ասացի օտարի շահերին ծառայեց։ Ես գեներալիտետի մասին ասացի, բանակի մասին չեմ ասում, որտեղ բանակը զինվորն է, բանակը գնդապետն է, բանակը ծառայություններն են եւ այլն։ Ես ասացի, մեջը եղել են։ Հիմա տեսեք, հարց ասեմ, փաստարկեմ, Շոյգուն հայտարարեց, չէ՞, որ թուրքերի հետ Արցախում, ասում է, մենք լավագույն օպերացիա իրականացրենք մեկ։ Ուրեմն ռուս վերլուծապան կա, Իգոր Պանարին, գուցե լսել եք, դոկտոր է քաղաքագիտության փիլիսոփայը, այդ օրերին մի կլիպ էր բաց թողել եւ շնորհակալություն հայտնեց ռուսական ռազմական հետախուզության տղաներին, որոնք, ասում է, փայլուն իրենց սպահեցին Արցախյան պատերազմի ընթացքում եւ այլն։ Հիմա ինչ եմ ուզում ասել, հիմա այս բոլորը պիտի վերլուծվի, որտեղ անհասկանալի է այն ոգին եւ այլն, ինչ որ կար այդ բայրակթարների վրա, ամեն ինչը գցելը, խոճապային վիճակ ինչ որ եղավ եւ այլն, այդ նշանակում է, որ երկիրը պատրաստ չէ պատերազմի եւ ներսում կային մարդիկ, որոնք դե խոսել են, հազար մի բաներ պատմել են։ Հիմա ինչ է, ինչ պիտի արվի, որտեղ չէ, եթե դա ճիշտ է, եթե եւ այլն, մենք շտապ ազգային պետություն պետք է կայացնենք, բանակը պետք է մարտական վիճակի բերվի, լավ վիճակով էլ վերակազմակերպի, վերստեղծվի, որովհետև մենք քարտեզին նայեք շատ թուլացել ենք,
տարածք ենք կորցրել ահռելի քանակությամբ, 10,000 քառակուսի կիլոմետր։ Հայությունը միշտ սովոր է զոհերից խոսել, սա ցեղասպանության հետ կապված հարց է։ Հայությունը խուսափում է տարածք հանձնելուց խոսել, 10,000 տարածք է հանձնել, մենք կորցրել ենք, եւ այսպես ոչինչ չի նշանակում, ճանաչված էր, չէ ճանաչված եւ այլն։ Եվ մի խոսքով, հիմա այս ընտրությունների մասնակցելը մեր կողմից նաեւ մեր գիտելիքները, մեր նպաստը բերելու ցանկություն կա խորհրդարանի միջոցով եւ այլն, եւ այդ իմաստով առաջարկվելու։ Պարոն Շենյան, իշխանության կողմից թշնամի երկրի հետ խաղաղության եւ հաշտության ուղերձներ են հղվում, այնինչ մեր հարևան թշնամի երկրի առաջնորդը Ալիևը Բուրակ է բացում, որտեղ ներկայացվում է հայկական ռազմավարը, լուսանկարվում է հայկական զինուժի զոհերի, զոհվածների, սաղավարտների հետ և փորձում է ռազմատենչ չփորձում, անում է հայտարարություններ է անում, այո, կոնկրետ անում է, այնինչ մեր կողմից պետական մակարդակով որևէ արձագանք չի լինում, հակահարված չի հասցվում, ինչպես կմեկնաբանեք այս երևույթը? Անշուշտ թերություն կա մեջը, բայց եթե հուզմունքի… Բազմիցս երկաթե ձեռքի մասին է խոսում և թափ է տալիս երկաթե ձեռքը, ասում է Երևանի… Բայց եթե բանակը ճախճախվել է, ինչ ես ուզում անես, ինչ կարող ես անես, դրա համար եմ ասում, շտապ բանակը պետք է վերականգնվի, թուլացել ենք, չէ, նրանք հաղթել են։ Բայց միթե չի կարելի դիվանագիտական ճանապարհով կամ ինչ-որ ճանապարհով… Հիմա հարցը, անշուշտ պետք է ակտիվ լինեն այս պայմաններում, եւ որ բանակները թուլանում են, այսինքն հայկական կողմը երբեմն այնպես է լրատվությունով ներկայացում, կարծես հաղթել ենք եւ ինչ կուզենք կանենք, մենք պարտվել ենք ենել, լավ ենք պարտվել մեծ կորուստներով այս պայմաններում, որպես կանոն պարտված կողմը ակտիվանում է դիվանագիտության եւ այլ ասպարեզներով, որտեղ նյութական, ֆիզիկական իմաստով ինքը թուլացել է, չի կարող իր կամքը թելադրել, իսկ հաղթանակ տարած աշխատում է ռեալիզացնել հաղթանակի առավելագույն հնարավորությունները։ Այդպես եղել է 94 թվականին մեր կողմից, այդ շատ պիտի իհարկե նաթուրքական մշակույթ է, բայց այդ մեծ-մեծ խոսելը, որ կա 90-ական թվականները մեր կողմից էլ էր, բայց հիմա հարց ինչի մեջ է, մենք պիտի հասկանանք, որ մենք կրիտիկական զանգվածի մեջ ենք հայտնվել, հիմա վախեցնելու համար չի, Թուրքիա եւ այլն, ինձ գիտեք ինչը դուրը չի գալիս, մոտեցման մեր կողմից պատասխանների որակը, բայց պատասխան լինում է, այսինքն կոմպետենտության հարց կա, մասնագետ չունենք, ես այսպես ասեմ, ոչ թե չունենք, այլ մենք հայերս ի վիճակի չենք մինչև հիմա մեր ունեցած ռեսուրսը անսկանձ ձևով տեղավորելու, ինչի աշխարհում ենք գեներալ չունենք, ես ձեզ օրինակ ասեմ, որից տեղյակ եմ, 90-ական թվականներին Չիլիի բանակում առաջի դեմքի հայ գեներալ է եղել, հայ գեներալ ծովակվան, մարդիկ իմ տեղեկատվության նույնիսկ առաջարկել են, այդ գեներալը գա Հայաստանի, հայ է, ազգանանու չգիտեմ, բանակը վերակազմակերպի, բերել են, լավ, պարոն Շենյան, համակարծիք եմ ձեզ հետ, բայց միթե հնարավոր չէ, ուրիշ բան ասեմ, զուտ հայտարարություն տեսնում է, այս բանակը, որ կռվում է, այս բանակը ստեղծել է հիմա ուրեմն հայ գեներալ, Ադրբեջանի թատրոնն էլ է, Բաքվի թատրոնն էլ է հայստեղ։ Ուզում եմ ասել, դուք որ ասեցիք, մենք ի վիճակի չենք մեր ռեսուրսը տեղավորենք ամեն տեղ, ամեն ինչի մեջ համապատասխան տեղով։ Լավ, ձեր… Ես մեկը թերություն է, ասում եք դասեր, թայֆայությունը, խնամի տրայբալիզմը եւ այլն պետք է հաղթարվի, այդ դեպքում մենք կունենանք այն, ինչ որ կունենանք։ Ալիևի նման հայտարարությունները, որտեղ ներկայացնում է հայ զինվորների, գերիալների այդ տանջամահ սովյալ վիճակներով տեսարանների մոտ հայտարարություններ է անում, չեք կարծում նոր պատերազմ հրահրելու սպառնալիք է հնչեցնում։ Դա չեմ նկատում, բայց ես մեզ ստորացնելու գիծ եմ արում, պատերազմը ամեն օր օճի հնարավոր, սկսել չսկսել, ասեցի,
American խրվեց, Ռուսաստան ու Թուրքիան որոշեցին ալևի ձեռքով արծես ձեռք կարգավորեն։ Հիմա, բայց մեզ նված ստացնելու այս մարմանջը ակնհայտ է, ակարը մի կողմից է հայտարարություն անում արևմուտքից, ալևը եւ այլն, եւ հոգեբանական ընկճվածության վիճակ ուզում են պահել։ Հիմա ինչ պատ, օրինակ այս ժամանակին կարծում էի, որ կարծեմ մեկին էլ ասել եմ, որ Հայաստանում թող ստեղծվի պրոպոգանդայի նախարարություն կամ խումբ, շատ կարևոր է մեզ համար, բայց տեսնում եք, որ գյուղատնտեսական երկիրենք գյուղատնտեսության նախարարություն չունենք։ Հա, հիմա եթե դա չունենք, փաստարկ չի, որ եթե չունենք նա, նա չպետք ունենանք։ Հիմա ճիշտ կլինի, որ օրինակ իշխանությունը ստեղծի պրովոկանդայի կամ քարոշչության, ինչպես կուզեք, էլի բացատրական աշխատանք կատարող պրոֆեսիոնալների խումբ, ասենք արտգործ նախարարությունը կարող հատուկ խումբ առանձնացնել եւ այլն, սա հայկական թափթփվածության հետ կապ ունի, անդարբերություն սեփական ճակատագրի օտարին նայելու եւ այլն։ Դողանեն թո ազգային ժողովը այդպես խումբ առանձնացնի։ Հարցիս երկրորդ մասը, նման ռազմատենչ քաղաքականություններ անելով, նման ցեղասպան սպառնալիքներ հնչեցնելով, մեր նկատմամբ միևնույն ժամանակ Ալիևը շատ տակտիկական քաղաքականություն իրականացնում միջազգային հանրության դեմ, փորձում է խաղաղասիրության սենց շղարշի տակ, քողի տակ իրականացնել իր ներքին գործերը։ Հա, բայց հիմա իրան շատ չմեծարենք, այդ բոլորը ռուսա Պուտինի միջավայրի այս կոնցեպցիա է, որ իրականացվել է, իրեն զենք են տվել, մեզ զենքը վատ են տվել, մեր գեներալներին աճեցրել են։ Ուզում եք ասել Ռուսաստանի քաղաքականությունը պրոռուսական է, որտեղ Ադրբեջանի հետ հարաբերության մեջ մենք երկրորդ թելի վրա ենք, մենք երբեք առաջինը չենք եղել այդ հարաբերության մեջ, մենք կերակրվում ենք ռուսական բարեկամության հազարավոր տարի անհետ-հետ գաղափարով, նրանք կերագրվում են տանգերով եւ այլն, այստեղ բոլ նյուանսներ կան, բայց սա ռուսական քաղաքականություն է, որ հիմա բազե համադրված թուրքականի հետ է սպարակայում շահերի համատեղում եւ հիմա սրանք այնն ինչ որ կան, բայց մենք պիտի դրա համար պիտի կարողանանք պետությունը վերակազմակերպենք լավագույն ձևով, բանակը վերակազմակերպենք չնայելով ոչ մեկի ճաշակին և ցանկությանը, ով ինչ կասի, չի ասի։ Ես լինեի, ես ժամանակին Ավրիլյան պատերազմից հետո մի կոչ արեցի, ասեցի բերեք իշխանություններ, սեր ժամանակ էր, հայ համա գեներալների հավաք կազմակերպեք սպաներ, աշխարհում լիքն են, բարտադրես տգետները լինեն մենակ, չբերեցին, ինչ կլներ, որ խորհրդակցություն բերել բանակ, հիմա էլ եմ առաջարկում հայ սպաների, բարձրակարգ սպաների, ՆԱՏՕ-ի բանակներից, նրա Ֆրանսիայում չլինեն, Ամերիկայում չլինեն, բերեք կազմակերպեք, մի հատ խորհրդակցություն կազմակերպեք, ինչպիսի բանակ ունենանք, այս գեներալներն ի վիճակի չեն ոչինչ անելու։ Վերջերս հանդիպել էիք վարչապետի հետ, ինչու նման հարցը առաջ չքաշեցիք։ Դե հիմա, այսինքն, հիմա որ ասում եք ինձ, վարչապետի հետ հանդիպել էիք, ասեիք։ Ես երբ եմ հանդիպել, ես երբ վարչապետի հետ հանդիպել եմ շատ վաղուց, ամիսներ առաջ, ամիսներ առաջ, դեպի զանազան հարցեր են եղել, բայց ասել ես ձեզ, ամեն դեպքում վարչապետը ձեզ լսում է, ես կարծում եմ լսում է, ոչ թե իմ ասածն է կատարում, շատ խելացի մտքեր եք արտահայտում, շատ ազգանպաստ մտքեր եք արտահայտում, ինչու չեք ուղղում միանգամից վարչապետին, երկրի ղեկավարին, որպեսզի ձևավորվի հայկական, այսպես ասեմ, գաղափարախոսություն, դա կոնֆիդենցիալ հանդիպումներն են, այդ հարցը թողենք, ինչ են խոսում, ինչ են խոսում, դե դա հիմա մենք խոսակցությունը չենք, ինչ որ բաներ կասեմ ձեզ, լավ, ես հանրային գործիչ եմ, ես սպառնակալ, ես ոչ մի խնդիր չունեմ, բայց հիմա մտնում եք քաղաքականություն, հիմա կասեմ ինչ որ անում եմ, ասենք, բայց եթե օրինակ, եթե մենք պայմանավորվում ենք, որ մեր խոսակցությունը պիտի մնա մեր մեջ, դա իր բացառված է, ես դրա մասին խոսեմ, ես չեմ անի, ուրիշն է չի անի, բայց հարցը դա չի, ես ինչ որ ասեմ չասեմ, եթեր եմ տալիս, իմ լսարանը ազգային ժողովն է, առանց որևէ բանի, կառավարությունն է եւ այն, եւ համագիները շատ են, այնպեսով ես այդ խնդիր չունեմ, ինչու են անում, ինչու չեն անում, դա իրենք են իշխանություն, իրենք անում են այն, իրենք ինչ գտնում են, բայց որ ասեք հաշվի չեն առնում, սուտ է, ես չեմ կարող այդպես բան ասեմ, լավ, հիմա ինչն է, հենց հիմա էլ ինչն է,
Հիմա մենք այդ կուսակցություն ստեղծել ենք, ստեղծում ենք այս կուսակցությունը, որի կենտրոնական գրասենյակում ենք, որ մենք խորհրդարանում մեր ժողովրդի քվեի շնորհիվ լինենք և ոչ թե բացատրենք մեկս մեկիս, այլ կոճակը սեղմելով հարցը լուծենք, քվեիներով և այլն, մեր տեսակետն անցկացնենք, ոչ թե խնդրենք, ասենք և այլն, այն էլ կանենք, դա մեր ժողովուրդն է, ես իշխանության նկատմամբ շատ բարյացակամ եմ, որտեվ պիտի ամեն մեկս այս վիճակում պիտի օգնենք ինչքան կարող ենք, նաև պիտի քննադատենք ինչքան թույլատրելի է, որպեսզի այս անկումը տեղի չունենա, նորմալ է։ Հնդկաստանի դեսպանը Իրանում վերջի շրջանում մի հայտարարություն էր արել, որ ուզում են իրանական երկաթուղի գուցե ճանապարհային ուղիներով Հայաստանի վրա եւ դուրս կան Ֆինլանդիա եւ Եվրոպա։ Ես նախաձեռնեցի եւ Հնդկաստանի դեսպանի հետ հանդիպել եմ, պարզեւ որ հիմա ամեն ինչ չեմ կարող խոսել, շան ջերմ խոսակցություն է եղել եւ այդ նախագիծը, որից իշխանությունն է տեղյակ է, որ դա այդպիսի բան եղել է, այն որ մեղրի, որ ասում են, ինչ որ ասում են, էլի, դա զուգահեռ Զանգեզուրով ավտոմիլային ճանապարհ լինի դեպի Եվրոպա, եթե Հնդկաստանը այդ նախաձեռնությունը իրականացնի Իրանի հետ, մենք կունենանք փայլուն ապակա։ Այսինքն ես ո՞ն է տեսլական այդ հարցում։ Բալանս, հավասարակշռություն, անընդհատ տատանվող այդ հարաբերությունների մեջ կարողանալ Հայաստանի նավը առաջ տանել։ Շատ բարի, պարոն Շիրինյան, մասնակցելու եք ընտրություններին, ներկայ համանդրությամբ տեղյակ եք, որ հաղթող ուժը, մեծ ուժը, մեծամասնություն կազմող ուժը ձևավորում է խորհրդարան, խորհրդարանից ձևավորում է միանգամից գործադիր մարմինը։ Չեք կարծում, որ սա ինչ-որտեղ մենաշնորհային իշխանություն է դառնալու։ Դա թվերից է կախված, հիմա բոլորս գիտակցում ենք, որ ԿՊ-ն չի ունենա 80%-ի մոտիկ ձայն, բայց որ առաջինն են լինելու շնորհիվ վարչապետի էլի կերպարի կամ իմիջի, ինչպես կուզեք, դա միանշանակ է, ինձ համար միանշանակ, որ ես մարզեր եմ կնում և ես որպես կանոն անկողմնակալ մարդ եմ, ինձ համար կարևոր չի, ասենք եթե հիմա Քոչարյաններ ինչ-որ դեր իմ պատկերացումը ունենար, կասեի, որ ինքը դեր չունի, իր դերը պետության քայքայումն է, ուրիշ հիմա իրենք առաջի տեղը կլնեն, բայց քանի տոկոս կլնի, այստեղ է խնդիրը, պարզեւ որ բարձր տոկոս չեն ունեն, ասենք 40-60 շրջանակ թող ենք առաջը, հետո կոնկրետանանք, երբ որ տեսնենք, հետևաբես իրենք ուզեն չուզեն, այնտեղ պետի լողան, ուրիշի ցանկություններին ընդառաջ գնան, հիմա չեն գնում, որտեղ բացարձակ մեծամասնություն են գրեթե։ Ունենք օրակարգում շատ կարևոր հարցեր, գերիների հարց, անհետ կորածների հարց, այնինչ մենք այդ ամենը կարծես թե մղել ենք երկրորդ պլան և զբաղվում ենք ընտրություններով, ռուպրներով քարոզարշավներ ենք մասնակցում, այնտեղ ծնողները իրենց որդիներին են ուզում գտնել, չեք զգում, որ առաջինը երկրորդականի… Ես ասեմ ձեզ, ես ինքս անձան տեսակ էլ շատ եմ հայտնել, ես գտնում եմ, որ ես ընտրություններն անիմաստ էին հիմա անցկացնելը, մանավանդ նաև Հայաստանում քաղաքական կուսակցություններ չկան, որոնք իսկական կուսակցություններն իրենց ամեն ինչով, կադրերով, գաղափարով և այլն, և ես գտնում եմ, որ ընտրությունները ժամկետին պիտի լինեն, բայց որ այսօրվա ընտրությունները նշանակվել են, սա գոհապետության գրոհի արդյունքն է, որ դրսի ուժանդակություն ունի, այնքան երկիրը ճահիճի մեջ քաշելու փորձ արեցին, որ իշխանությունը որոշել ընտրություն անցկացնի, այստեղ հարցը, հիմա լավ կլներ, որ հրաժարվեին ընտրություններից, երկիրը պատրաստվեր ընտրություններին, իմ անձնական տեսակետն այդպիսին է։ Որովհետև Ալիևը հայտարարում է, որ պարտված երկիրը Հայաստանը, բանակը լիովին ջախջախված է, մենք այստեղ քարոզարշավ ենք անում, երաբլուրը վերքերի մեջ է։ Հա, հիմա տենայ Ալիևը դրամարել, Ալիևը որ այդ պատկերն առաջացնի, բայց բացի առաջացնելու իրականությունը ես Ալիև չի, որ ես ցնցում է երկիրը, 40 հոգով ասում են իշխանություն պիտի փոխվի, դա դրա պատասխանն է, իշխանություն պիտի փոխվի, այսինքն… Չէ, ես որևէ ուժին չեմ ցանկանում մատնանշել… Չէ, ես եմ ասում, դու չեք ասում… Հարցս հետևյալն էր, իշխանությունը գնում է ընտրության, այնինչ կան էլ ավելի առաջնային… Բայց ինչ անի, եթե
ռուսերեն ասենք տուպիկ են արած։ Կարելի է պարզապես այն հայտարարությունը, որ ստորագրվեց, այդ հայտարարության կետերի իրականացմանը հետևել եւ բարձր մակարդակի մեջ քաղաքական իմաստով փակուղի են մտցրել։ Ո՞վ մտցրել։ Ընդդիմություն կոչվածը 17+2 կաթողիկոս պլյուս մի նախագահ։ Բոլորը իշխանապողություն են պահանջում։ Աշխարհով եկել տարածեցին իրենք այդ որոշում, ես չեմ կայացրել։ Նրանք ասում են, որ պարտված երկրի ղեկավարը իրավունք չունի երկրի ղեկին իրենք տգիտությամբ են։ Դուք համակարծիք եք թե ոչ, երբ պարտված երկրի ղեկավարը պետք է երկրի ղեկին լինի թե ոչ։ Նայեցեք, ղեկավարը քվե ունի, սրանք ուզում են այն հեղափոխության առաջի օրվանից մի րոպե աշխատում են ժողովի փորձը տեսնենք, միջազգային փորձը ասում եմ, դե հիմա փորձը պետք է ասեմ, 67 թվականին Իսրայել-Արաբական պատերազմի, 6-օրյա պատերազմի արդյունքով Եգիպտոսը ջախջախվեց, մեզնից վատ, Նասերը հրաժարական տվեց, կառավարությունը չընդունեց։ Չընդունեց։ Հեսա տկետները, ով աս, եւ շատ-շատ դեպք կա, որ Նապոլեոնը Վատերլոն երկրորդ անգամ չգնաց։ Քադաֆիներ շատ վատ ճակատագրի արժանացավ։ Հիմա, չէ, դուք օրինակ եք ասում, ես ասում եմ միջազգային օրենքը սուտ են խոսում, չգիտեմ։ Լավ, որպես քաղաքացի, որպես փիլիսոփա, որպես դասախոս, պարոն Շինյան, պարտված երկրի ղեկավարը պետք է լինի երկրի ղեկին։ Իհարկե։ Եթե նասի տա պայմաններն են, ժողովուրդը հակառակորդն էլ դեմ է արտահայտել։ Հակառակորդ չկա։ Հակառակորդ կողմը պետք է բացատրի իր արածի իմաստը, ինչ է ուզում։ Իշխանապողություն չի լինելու, լինելու է ընտրություններով։ Եթե իրենք բանականությանը շատ են մոտիկ, իշխանության հետ կատաղի քննադատությամբ կկային կոնսենսուսի, եւ մենք կգնայինք բոլորս ընտրությունների ժամկետին, բոլորս պատրաստելով կուսակցություններ ընտրությունների։ Այնտեղ իշխող ուժը կպարտվեր, կջախջախվեր, վարչապետը կմնար, չէ՞ մնա, ժողովուրդը պետք է հարցը լուծի, ոչ թե իսկ ժողովուրդը այսօր իշխանչանը դեմ չի, իրենց է դեմ։ Սա պարադոքս է, այ համաշխարհային պատմության մեջ այստեղի դեպ չի եղել, որ պարտված կառավարությունը ժողովուրդը պաշտպանում է, ումից է պաշտպանում։ Գիտեք, ամենացավալի նաև որն է, որ թե ընդդիմությունը, թե իշխանությունը ժողովրդի անունից անպատասխանատու հայտարարություններ կան, արեք։ Բայց եթե կարող եք խոսեք, ինչ արեք։ Շատերը նույնիսկ պարոն Շինյան, շատերը իշխանությանը կողմ չեն, շատերը ձեր ասած 17 կուսակցություններին կողմ չեն, եւ որևէ մեկին կողմ չեն եւ ուզում են երկիրը դուրս գա ծանր վիճակից։ Դրա համար էլ այդ վիճակն առաջացրեց։ Այդ քաղաքացիները ինչ անեն, պարոն Շինյան։ Ինչ անեմ, նախ այդ թիվը ով է ասել, Հայաստանի սոցիոլոգիան քանի թիվ է տալիս։ Հիմա դուք քաղաքագիտության մեջ մնացեք, այդ բան երևակայությունով խոսել չի։ Չէ, մարդիկ կան, որոնք մարդիկ կան, միշտ լինելու են մարդիկ, որ այս պետության թշնամի են լինելու։ Լինելու են մարդիկ, որ այս պետության դեմ են։ Այո։ Ասում են, սա նախկիններն են, մենք չենք ուզում, սրանք էլ նոր իշխանություն են, մեզ խափեցին։ Դրանք ճահիճն է։ Դա այն չեզոք մասն է։ Ինչու՞։ Ինքը տա չգիտի, որոշում չունի, ձեզ է չի, ինձ է չի, ասում է նախկիներ ինչ եմ ուզում, կոնկրետ որոշում ունի։ Քանի տոկոս են։ Դա չեմ հարցումը չեմ անցկացրել։ Դե հարցումը չի կարել, ես էլ քաղաքագետ ասում եմ, տա սխալ։ Այսինքն իրենք մարդ չեն, իրավունք չունեն այս երկու։ Ունեն, իրենք իրենց պասիվ դիրքորոշումն են արտահայտում։ Չէ, պասիվ չեն, ակտիվ են արտահայտում, ասում են նախկիներին չեն ուզում, նախկիներին չեն ուզում։ Չեմ կարող ասել։ Ահա, դրա համար է պատասխանը դեսը։ Ոչ, մշտապետակում եմ արել։ Արեք։ Դրա համար պատասխանը բերեց, քանի որ այդ վիճակն է, իշխանությունը որոշել է վաղաժամկետ ընտրություններ անել, ասել է եկեք պարզենք։ Ես ինչ էի ասում։ Եկեք իշխանությունը գնացել է վաղաժամ ընտրությունների այլ հարցերը պարզելու համար։ Բայց երկիրը ինչի մեջ է, պարոն Շինյան։ Բայց հիմա հենեք ասում, թե ի՞նչ է կա։ Չէ, իշխանությունը միթե էլ ավելի գիտակ չպետք է գտնվի, որ ի՞նչ անի։ Պինդ պահի վիճակը, ասում եք բանակը գեներալն ինչի կարողանում տիրապետել, իրենց գործն են անում, ասում են գնում է, չի կարող։ Չէ, չեմ ասում, դուք չեք տեսնում։ Չէ, ձեր խոսքը, ձեր խոսքից, ասում եք իշխանությունը չի կարողանում գեներալիտետներին կառավարի, երկիրը լավ, ես չեմ ասել իշխանությունը գեներալներ մի խոսք է խառնեք, չի կարող կառավարել, ասում եմ գեներալներ մեջ այսպես ինչ որ իմ խոսքերն են։ Լավ, չի կարող իշխանությունը տիրապետել իրավիճակին։ Ո՞վ ասեց, հենց հիմա տիրապետում է, փորձեցին կառավարությունը փոխել, չկարողացան, իշխանապողությունն էին ասում։
Դա նշանակում երկրի ստաբիլությանը գնացել։ Հիմա այդ իշխանությունը որոշել է ընտրությունները, այնիշն է հարցը։ Ես ինչ էի ասում։ Ես ասում եմ ոչ թե ընտրությունները կքանրակվի արեք, որպես ձեր հարցը բացվի։ Այդ չուզողը քանի տոկոս է, այն ուզողը քանի տոկոս է, բայց ես իշխանությունը չեմ, եւ այդ իշխանությունը այդպես որոշեց։ Ինքն է քվեի տերը։ Դուք միշտ հիշեք մի բան, ցանկացած հայ պետք է հիշի։ Սահմանադրության երկրորդ ամփոփող կետն ասում է Հայաստանում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Ձեր կարծիքը որն է, ժողովուրդը սխալվում է թե ոչ։ Իհարկե չի սխալվում։ Միշտ ճիշտ է ժողովուրդը։ Միշտ ճիշտ է, նա քվեով հարց է լուծում աշխարհի բոլոր երկրներում։ Աշխարհի բոլոր երկրներում։ Այն ով որ դիկտատոր է, դինոզավր է, ելնում է ժողովրդին է կապնում։ Բերեք հանրաքվե արեք, ժողովրդը պետք է ասի կամ չասի։ Բա ոնց եք հասկանում դեմոկրատական ընթացակարգը, թե չէ ամեն մի ապուշ կարող էլ ասի ժողովրդը որակ չունի, ժեխ է, կարող ասել, ասում են, ինքը ով է որակում է։ Դրա համար կա հանրաքվե, կա ընտրություն, երկու ճանապարհ կա, հանրաքվե անենք։ Ավելի խելքին մոտ չէ հանրաքվե։ Ես իմ տեսակետ հանրաքվեն էր։ Իմ ասածն այն էր, որ մենք ապրիլնաժամում գերիների հարց կա, անհետկորածների հարց կա, մենք կարուզաշավով ենք զբաղվում։ Ճիշտ է, ինչով ենք զբաղվում։ Կարուզաշավով։ Դե ինչ անեն, եթե որոշել են։ Շնորհակալություն, պարոն Շիրինյան, շատ բազմակողմանի և ինֆորմատիվ հարցազրույցի համար։ Հանդիպենք։ Բարի։ Դե ինչ, ահա այսպիսին էր այսօրվա տեսլականը, իմ հյուրը քրիստոնյա դեմոկրատական կուսակցության ղեկավար, քաղաքագետ Լևոն Շիրինյանն էր։ Կհանդիպենք։